Էլի էստրամբանությամբ ես չէ ուզենա անդրադառնալ նախորդող շրջանի ցավոտ իրադարձություններին, մանավանդին վերջին ասացի կապակցությամբ, բայց որպեսի չլինի, որ շրջանցում եմ կամ անարձագանք եմ թողնում հարցը, պիտի ընդամենը մի բան ասեմ, որ և նախկինում էլ դրա մասին ասել ենք, պաշտոնապես էլ ենք ասել, կարծում եմ ոչ պաշտոնապես, որ 44-օրյա պատերազմի ընթացքում բազմաթիվ տեղերում մեր զինվորականները, մեր հետախոզությունը տեսել է թուրքական դրոշներ, թուրքական զինծառայողներ, Թուրքիայի հատուկ ջոկատայիններ, Թուրքիայի բարձրաստիճան սպաներ, եւ եկեք չմոռանանք, որ 44-օրյա պատերազմին նախորդեցին լայնածավալ զորավարժությունները, Ադրբեջանի եւ Թուրքիայի միջեւ, եւ պատերազմի ողջ ընթացքում Թուրքիային պատկանող F-16 ինքնաթիռները եղել են օդում բարիս բունի իմաստով, եւ Թուրքիային պատկանող անօթաչու թռչող սարքերը եղել են օդում, եւ սպասարկվել են թուրքական անձնակազմի կողմից, բայց ես էլ եմ ասում, ես չեմ ուզում շեշտադրել կամ անդրադառնալ այդ մեզ համար շատ ծանր դրվագներին եւ ժամանակաշրջանին, մանավանդ այս պայմաններում, երբ որ Հայաստան-Թուրքիա հարաբերություններում շատ դանդաղ, բայց այնուամենայնիվ որոշակի դինամիկայի նկատվում, դրական դինամիկա իր բոլոր խնդիրներով, եւ կրկին, ինչքան էլ դա դժվար է, բարդ է իմ նշած իրադարձությունների ֆոնին, եւ ոչ միայն, պիտի ասուլիսս ավարտեմ նախաղաղության օրակարգին, իմ եւ մեր կառավարության հավատարմությունը վերահաստատելով եւ ընդգծելով, որ այդ հավատարմությունը անսասան է, ինչպես նաեւ ինքնիշխանության, Հայաստանի Հանրապետության անկախության զարգացման, իրական Հայաստանի օրակարգին մեր հավատարմությունը եւ իհարկե մեր տարածաշրջանի բոլոր երկրների հետ հարաբերությունները, որտեղ չկան հաստատված հարաբերություններ կարգավորելու, հաստատելու, որտեղ հարաբերությունները լավ են եւ առկա են, այդ հարաբերությունները խորացնելու եւ զարգացնելու ուղղությամբ։ Շնորհակալ եմ։